Բարև ձեզ, կրկին էկոնոմիքսն է, այսօր խոսելու ենք գյուղատնտեսության ոլորտի մասին, այն ոչ միայն տնտեսական նշանակություն ունի, այլ նաև անվտանգային կարևոր ոլորտներից մեկն է, քանի որ այն ապահովում է պարենային ինքնաբավությունը, պարենային անվտանգությունը, բացի այդ գյուղատնտեսական ոլորտում զբաղված մարդիկ նաև ապահովում են տվյալ երկրի ավանդույթները, սովորույթները, համը, հոտը եւ պատահական չէ, որ նույնիսկ տարբեր զարգացվածություն ունեցող երկրները մեծ ուշադրություն են դարձնում գյուղատնտեսության ոլորտին, քանի որ դա տվյալ երկրի նույնիսկ այցեկարտն է դառնում։ Հայաստանն էլ անշուշտ իր բարի ավանդույթներ ունի այս ոլորտում եւ վերջի տարիներին ցավոք գյուղատնտեսության ոլորտը չի կարողացել դինամիկ աճ ապահովել ընդհանուր տնտեսական աճի համատեքստում եւ այս պահին մեր համախառն ներքին արդյունքի մեջ գյուղատնտեսության ոլորտը կազմում է 7.8%։ Այն դեպքում, երբ որ մյուս ոլորտները ավելի արագ են աճել։ Գյուղատնտեսության ոլորտի առկա վիճակի, խնդիրների եւ մեր անելիքների մասին խոսելու ենք ֆերմեր Դավիթ Դավթյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Դավթյան։ Պարոն Պարս։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Պարոն Դավթյան, դուք որպես ոլորտի գիտակ, որ ամեն օր այսպես հողի վրա աշխատում եք, գյուղատնտեսության ոլորտի զարգացման, նաև հեռանկարներ ապահովելու համար, ինչ իրավիճակ ունենք այս պահին գյուղատնտեսության ոլորտում, ինչ առանձնահատկություններ ունի Հայաստանի գյուղատնտեսությունը։ Իրականում ոչ միայն այս պահին ու ոչ այս վերջի մի քանի տարվա ընթացքում ցավոք սրտի պետք է արձանագրում անենք, որ գյուղատնտեսությունը միշտ ծանր վիճակում է Հայաստանում։ Իրականում մենք ունենք ախտորոշման խնդիր ըստ իս գյուղատնտեսության մեջ։ Մենք փորձում ենք որոշակի sense անկանոն շարժումներով բուժումներ անել, այս օրգանը բուժել է, բայց չենք հասկանում ի սկզբանե ինչումն է խնդիրը ու միշտ գյուղատնտեսության ծանր վիճակը պայմանավորված է սխալ ոչ բավարար գոնե ախտորոշման հետ։ Գյուղատնտեսությունը միշտ ծանր վիճակում է, եթե ուսումնասիրենք ու հետ հայացքով նայենք առնվազն վերջին 30 տարին, մենք կտեսնենք, որ հաջողված աշխատանք ստացվում է միայն ու միայն անհատների կամ կազմակերպությունների մակարդակով, իսկ համընդհանուր վիճակը շատ տխուր է։ Բայց այն դեպքում, որ գյուղացիական տնտեսություններն են համախառն գյուղատնտեսական արդյունքը հիմնականում ապահովում։ Ասում եմ, որ փոքրների վիճակը վատ է, բայց իրանք են հիմնական ցուցանիշները ապահովում։ Իրականում մեծերի վիճակը եւս, գիտեք ինչ է կատարվում, շատ վատ պայմաններում են մարդիկ աշխատում։ Տարեստարի այդքան հողերը մնում են անմշակ, անասնաբուծությունը 40% անասնաբուծությունը աղետալի վիճակում է։ Այս ամեն ինչը գալիս է միայն ու միայն մի պատճառից, որ մարդիկ գյուղատնտեսությամբ զբաղվելով միավոր չեն կարողանում վաստակել։ Եթե մարդը վաստակելու հնարավորություն ունի, կզբաղվի գյուղատնտեսությամբ։ Գիտեք, գյուղացին հոգեկան հիվանդ չի, որ իր ամեն ինչ թողի, գա Երևան տաքսի քշի, որը ներվի աշխատանք է, ծանր աշխատանք է, բայց միևնույն ժամանակ տարբեր փորձեր անում, իր մոտ չի ստացվում արդյունավետ գյուղատնտեսությունը։ Իսկ այ ինչի՞ չի ստացվում արդյունավետ գյուղատնտեսությունը, դա ասենց հարյուրավոր պատճառներ, ընդհանուր պատճառների համախումբն է։ Ինձ թվում է գյուղատնտեսության մեր խնդիրները եկել է հենց 1992-93 թվականից մասնավորեցումից, այն ժամանակ, որ հողերը սկսեցին բաժանել ժողովրդին։ Մենք եկեք ուսումնասիրենք աշխարհը եւ աշխարհի ստացված գյուղատնտեսական երկրները, մենք կտեսնենք, որ բացառապես գյուղատնտեսության հաջողությունը խոշոր արտադրողների եւ խոշոր հողագտորների մեջ է։ Հիմա մենք կարանք ասենք, որ շատ փոքր պետություն ենք, մեզ այդպես հնարավորություն չունենք թույլ տալու, բայց փոքր 450,000 հեկտար մենք հող ունենք։ Եվ ցավոք սրտի այսօր հասել ենք նրան, որ ըստ պաշտոնական թվերի 44-45%, իսկ ըստ իս իրական թվերի մինչև 60% հողերը չեն մշակվում։ Առաջին խնդիրը հենց այդ հողերի մասնատված եւ փոքր լինելն է։ Այսինքն արժեք չի ստեղծվում փոքր հողակտորից։
ծախսը շատ է, խնդիրները շատ է, խնդիրները շատ է, միևնույն ժամանակ արժեք չի ստեղծվում։ Եկեք օրինակը անցնենք, ցանկացած մարզով կարանք մենք անցնենք յուրովի, սենց ամեն մարզում մի ձև է։ Օրինակ իմ գյուղի օրինակով բերեմ, Սյունիքի մարզի տեղ գյուղի օրինակով, պայմանականորեն մեկ ընտանիքին 2-3 հեկտար հողակտոր է հասնում։ Նորմալ է, չէ, 2-3 հեկտարը, բայց այդ 2-3 հեկտարը նույնիսկ բռնել 3-4 կտորով են բաժանել։ Տարբեր տեղեր, արդարությունը, սենց շակերտներով արդարությունը պահելու համար, որ համ այս լավ տեղից հող ունենա, այս ու արդյունքում սրան ենք հասել։ Իսկ մնացած օրինակ շատ մարզերում մեկ ընտանիքի հաշվով 8000 մետր, 5000 մետր, նույնիսկ կան մարզեր եւ համայնքներ, որ մի քանի 100 քառակուսի մետր։ Այդտեղ խոսալ գյուղատնտեսության մասին, խոսել գյուղատնտեսության ու արդյունավետ գյուղատնտեսության մասին, դա հեքիաթ է ընդամենը։ Լավ, գյուղացին փաստացի աշխատում չարչարվում է, բայց դրա դիմաց շատ ցածր եկամուտներ է ստանում, ինչը անշուշտ վանում է այդ գործից, դրա համար իրենք նախընտրում են ոչ գյուղատնտեսական աշխատանքներում իրենց գտնել զբաղվածությունը։ Հիմա ըստ ձեզ մեր գյուղատնտեսությունը ինչ հնարավորություններ ունի այս պահին, որը բաց ենք թողում։ Որն է այդ հնարավորությունը։ Եթե խոշորացրեցինք։ Հիմա նայեք, տեսեք ինչա։ Նախ ինչ հնարավորություններ ունի Հայաստանը։ Հայաստանը ունի ֆանտաստիկ հնարավորություն գյուղատնտեսությամբ զբաղվելու։ Այստեղից սկսում արդեն այդ կասկան դնում, դրած խոսում եմ ես։ Ֆանտաստիկ երկիր, ֆանտաստիկ հնարավորություններով։ Երկու առանձնահատկություն, որ Աստված ու բնությունը մեզ անսահմանափակ տվել են։ Դա հողեր, տարբեր տեսակի եւ կլիմայական գոտիներ, տարբեր տեսակի։ Օրինակ, նույնիսկ գյուղում երկու իրար կպած հողակտորում մեկում մի կլիմայական գոտի է, մյուսում մի կլիմայական գոտի է։ Մեկում հողի կազմը մեկ ձև է, երկրորդում մեկ այլ ձև է։ Այսինքն սրանք ամբողջը հնարավորություններ են, որ ճիշտ կառավարման դեպքում մենք բավականին լավ արդյունքներ կունենանք։ Հիմա երկրորդ մասը գյուղացին հասկանում է այդ ամենը, թե չի հասկանում։ Ինձ թվում է չի հասկանում։ Այդ առավելությունը չի գիտակցում։ Երրորդը ինչ պետք է արվի, որ հասկանա։ Պետք է բացատրվի օրինակներով, հստակ աշխատանք պետք է տարվի։ Տարվում է այդ աշխատանքը, չի տարվում։ Չկա, հիմա գիտեք ինչ ձև է, չկա գործ, չկա խնդրեմ, չկա։ Երբ որ արդեն աշխատում են, խնդիրներ է գալիս։ Այսօր նույն ձև պատկան մարմիններին, ինձ թվում է շատ ձեռնտու չի շատ ինչ-որ բաների մեջ մտնի։ Քանի որ ինչքան ինքը խորանում է աշխատանքի մեջ, այդքան ինքը ունենում է ծանրաբեռնվածություն, ռիսկեր ու խնդիրներ։ Գյուղատնտեսության ոլորտում ավելի մեծ է։ Իսկ գյուղատնտեսության ոլորտում, բայց եկեք պաթոսից դուրս անկեղծ մի բան ասենք, էլի, այս երկիրը պահողը գյուղատնտեսությունն է լինելու ու եղել է ու կլինի։ Էսա։ Էլի պաշտոնական տվյալներով մոտ կես միլիոն մարդ Հայաստանում ներգրավված է գյուղատնտեսության մեջ։ Կես միլիոն։ Այսինքն, եթե հանենք երեխաներին, ընդունենք 3 միլիոն բնակչություն ունենք, որը չունենք։ Եթե հանենք երեխաներին, եթե հանենք ծերերին, ովքեր էլ հնարավորություն չունեն աշխատանքով զբաղվելու, զգում եք ինձ զգալի տոկոս է կազմում։ Երևի 30-40% մարդկանց։ Աբսուրդներից մեկը սկսում է, որ այդ ծավալների մեջ մենք չունենք գյուղատնտեսության նախարարություն։ Իրականում այստեղ գիտեք ինչին է նման, մի փոքր խնայելու համար աշխատակիցներ, մեքենաներ, ծախսեր եւ այլն, ես միշտ այս օրինակը սենց եմ բերում, մի քանի հաջողված ֆերմերություն եւ մի քանի հաջողված ծրագրերը իրանց ծախսերով կբերեն այդ ամբողջ ծախսերն է կփակեն, մի բան էլ ավել։ Մենք պետք է հասկանանք, որ Հայաստանը պետք է լինի ագրարային պետություն։ Ու մենք աշխարհին պետք է ասելիք ունենանք հենց մեր համերով, մեր պրոդուկտներով։ Ու այս արդյունք չստանալը ինքը շատ էֆեկտիվ զարգացում ունեց, այսինքն մարդը արդյունք չի ստացել, մյուսը արդյունք չի ստացել, մյուսը արդյունք չի ստացել, ու այսպես արդեն մի հատ ձևավորվել է ասենց ընդհանուր գլոբալ մի հատ պատկերացում, որ գյուղատնտեսությունը անարդյունավետ է, ու վերջ։ Էլ չեն հասկանում ինչի ոնց չեն խորանում դրա մեջ։ Հողերի մասնատվածությունը դա թիվ 1 խնդիրն է հողագործության մեջ։
Երկրորդ խնդրեմը, տեսեք, սրանք խնդիրներ են, որոնց մասին մենք չենք խոսում։ Ես չեմ սկսում ջրից ոռոգման։ Երկրորդ խնդիրը դա կլիմայական փոփոխություններն է, որ էլի առաջի հայացքից 10-րդական խնդիր է։ Ցավոք սրտի, մարդը չկարողացավ այդ ադապտացիա չի լինում կլիմայական փոփոխություններին։ Ցանկացած տեղանք վերցնենք ու դիտարկենք, օրինակ նույն այդ Կոտայքի Նայիրի համայնքը, որտեղ ես ամեն օր աշխատում եմ կամ զբաղվածությունը, այդտեղ շարունակում են զբաղվել այգեգործությամբ, խնձոր մշակելով, որը սովետական տարիներին բավականին էֆեկտիվ ա եղել, իսկ 30-40 տարվա մեջ լուրջ կլիմայական փոփոխությունների են ենթարկվել, ու այսօր արդեն պրոբլեմատիկ է, որովհետև խնձոր ստանալու համար լավ միջավայր չունենք կամ առնվազն պետք է նոր սորտեր բերենք, որոնք տվյալ միջավայրին ավելի լավ ադապտացվելու են։ Ու ամենատպավորիչն ինձ համար, գիտեք, միշտ տես մարդը իր մտքով, մտածելակերպով, բանականությամբ կենդանիներ ավելի լուրջ են կլիմայական փոփոխություններին ադապտանում, քան մարդիկ, որտեղ այդ մտածելը այս դեպքում ավելի շատ խանգարում է, այդ չոր կողությունը։ Երբ որ նույն Եղվարդ համայնքով գլխավոր փողոցով գնում ենք, երևի 3 տարի առաջ 1-2 կամ կլներ կամ չլինի արագիլ։ Հիմա արդեն այդ արագիլի բուն, դատարկ ստոլբա, արագիլի բուն։ Այսինքն այս կլիմայական փոփոխություններին ադապտացվել են արագիլները։ Ու նույն արդեն Արարատի մարզում հիշում եք, որ մի քանի տարի առաջ լուրջ խնդիրներ կար, արդեն չէին դիմանում, իսկ այնտեղ սիրուն, սպիտակ արագիլները, որովհետև փոխվել է կլիման, տաքացել է, նոր միջավայր է։ Այսինքն կենթանու համար նոր միջավայրը առաջինը մարդը պետք է հասկանա, որ նոր միջավայրը նոր մշակաբույսերի, նոր մշակությունների եւ նոր աշխատանքների համար։ Այսինքն ավանդաբար պապենական, հա նույն տեղում նույն բանը ցանել է, արդեն իրեն կարող են ասել ավանդական գյուղատնտեսությունը իրեն սպառել է ամբողջությամբ։ Ես հենց մեր ընտանիքի վրա կարամ բերեմ օրինակը, գաղտնիք չի, արտադրական ծնեբեկը որպես մշակություն եւ արտադրություն հիմնադիրը մեր ընտանիքն ա եղել Հայաստանում 2010 թվականին։ Տեղ գյուղում Սյունիքի մարզի Տեղ գյուղում սկսել ենք 1000 քառակուսի ցավոք սրտի արդեն սահմանագից երևի, ոչ թե սահմանամերձ սահմանագից, այդ ավելի ճիշտ է բնութագրում Տեղ գյուղի իրավիճակը։ Իրականում արդեն այգեգործություն, հացահատիկի մշակությամբ շատ սպառված էր տնտեսությունը։ Ու տնտեսություն էր, որտեղ նոր տնտեսություն էր, որ ներդրում ենք անում, պետքա նոր ծաղկեր տնտեսությունը, ոչ թե նախկինից եկած հզոր ռեսուրսներով բանով տնտեսություն էր, նոր հիմնված տնտեսություն էր, էլի հնարավորություններով քիչ։ Այս փոքր պատմությունը տալիս է շատ հարցերի պատասխաններ։ Երբ որ անցում արենք բարձրաժեք գյուղատնտեսության, առաջին 3-4-5 տարին ճակատագրական ա եղել, որ մի քանի անգամ իմ եւ հորս կռիվ եղել այն, որ հայրս ասել է վերացնում եմ այս ամեն ինչը, բարձրաժեքը, ես ասել եմ մի արա տենց։ Այսինքն ես ինչ եմ արել, ես որոշ դեպքեր ա եղել, սրա մասին առաջի անգամ եմ խոսում, այստեղից այնտեղից պարտքով փող եմ ուղարկել եմ գյուղ, խաբել ասել եմ ծախել եմ արդեն այդ գյուղ մթերքը, իբրև վաճառվում ենք, բայց շատ դժվար էր վաճառվում, բայց ես տեսնում էի, որ այս տարի վաճառում եմ 5 կիլո, եկող տարի դա դառնում է 10 կիլո, այսինքն դինամիկ աճը գիտեի, որտեղ եմ հասնում եւ ուր եմ գնում։ Երկրորդը ես շատ լավ էի արդեն հասկանում, որ այս մի փոքր ծնեբեկը իր տնտեսական արժեքով մի քանի արկա ավանդական գյուղատնտեսության մթերքներին գերազանցում է։ Եվ ժամանակի ընթացքում արդեն մշակությամբ վաճառքով մի փոքր ոտքի կանգնեցինք, արդեն բանվորական ուժ եւ այլն կարողացանք կազմակերպել եւ արդեն եկավ երկրորդ ալիքը, դա արտահանման ալիքն էր։ Սրանք գիտեք, միշտ չի որ գյուղացին այս ալիքները գրկաբաց ընդունում է, որովհետեւ ավանդական գյուղատնտեսությունը ենթադրում է նաեւ ավանդական մտածելակերպ։ Եվ ինքը պարփակված է, պաշտպանվում է, վահանադնում այս ալիքների առաջ խնդիրներ չունենալու համար։ Փոփոխություններին։ Այո, փոփոխություններ, իսկ առանց փոփոխությունների զարգացումն անհնար է։ Այս պահին արդեն մենք աշխատում ենք
արդեն 7300 կիլոմետր հեռու, օրինակ իմ համար ինքը ուրիշ աշխարհ է, օրինակ այս Սինգապուրի շուկան չենք աշխատում արտահանում, ոչ, չեմ արտահանում դեռ, բայց ակտիվ բանակցություններ, գիտեք ինչ, եթե մեր լսել եք, չէ՞ որ ասում են Ամերիկա էս ենք արտահանում, Եվրոպա էս ենք արտահանում, շատ դեպքերում 90% ընդհանրապես նմուշ են ուղարկել, նմուշը արտահանում են ասում։ Ես նմուշը չեմ ասում արտահանում։ Երկրորդ նմուշն եմ արդեն ուղարկել, որ բավականին քիչ քանակություն չէ, էլի։ Իրական արտահանումը դա երրորդ պատվերն է, որ կարաս համարես արտահան։ Ու արդեն ԵԱՏՄ շուկայի հետ նոր իրականություն սկսավ։ Հիմա արդեն աշխարհի շուկայի հետ նոր իրականություն ենք բացում։ Այսինքն ոչ միայն մենք ծավալներով, որ այսօր տիրապետում եմ իմ ընտանիքը 15 հեկտար ծնեբեկի մշակության, ես դրա մի քանի անգամ ավելը ժողովրդի կողքը ամուր կանգնում եմ, ասում դուք արտադրեք, բերեք տվեք ինձ։ Այսինքն ստեից գալիս այս լոգիստիկ կենտրոնների եւ լոգիստիկայի ճիշտ կատարման գաղափարը։ Սրանք գյուղատնտեսության հաջողությունը, տեսեք, մենք մի տարբեր դրվագներից խոսեցինք, դա համախումբ է, ընդհանուր խումբը դա գյուղատնտեսության ոնց որ ինքը մի ամբողջ շղթա է, մենք տարբեր օղակներից ենք ու նրանք պետք է իրար հետ այսպես կապի մեջ լինեն։ Մեր խնդիրներից մեկը այն է, որ մի հատ առողջ օղակ ենք ստանում, գիտենք դրանով պետք է ինչ-որ հարց լուծենք։ Երբեք, եթե ինքը կապված չի մյուս օղակի հետ, մենք երբեք այդ հարցը չենք կարողանալու լուծել։ Հիմա այս փուլում կարող ենք ասել, ձեր այսպես խնդիրներից մեկը լոգիստիկայի հարցն է։ Հայաստանում գյուղատնտեսության խնդիրները, եկեք դասակարգենք ճիշտ գոնե այդ դոմինանտ խնդիրների մասին խոսանք։ Առաջինը դա առաջի խնդիրը հողագործությունից խոսանք, անասնապահությունը լրիվ ուրիշ այլ թեմա է։ Հողերի մասնատվածություն 1, կլիմայական փոփոխություններ 2, եւ երրորդը չեմ կարող այս երեքից ասել, որն է առաջի տեղում, որն է երկրորդ, որովհետեւ պարտադիր կետեր են, եւ երրորդը կրթություն եւ մոտեցում։ Այսինքն սա առաջի հայացքից էլի չերևացող բան է, բայց մենք պետք է իմանանք ինչպես ենք աշխատում բույսի հետ ու որն է ճիշտ ձևը, որովհետեւ նույն թփից, տնկից, ծառից կամ, չգիտեմ, բանջարանոցից կարա ստանաս մի քանի անգամ ավել կամ պակաս բերք։ Նույն ձև մի քանի անգամ ավելի որակով կամ քան անորակ։ Դուք այդ ձեր գիտելիք ինչպես եք լրացրել։ Բացառապես ժամանակ, փորձ, ինքնակրթվել ու փորձելի։ Օրինակ ես մի հատ դեպք ասեմ, մենք մեր տունը գրավ էինք դրել ու այդ գումարի զգալի մաս ծախսվեց տուն։ Այսինքն երբ որ անցել ենք արդեն միակ մեր տան գրավ դնելուն, դա նշանակում է հնարավորությունը գույք ու այլ միջոցներ չկա, այն ամենասուրբ բանն է, էլի, սենց որ դրան շատ զգուշ պետք է լինենք։ Մենք այդ ընթացքում դրսից մասնագետ ենք բերել, վճարել ենք ու հանուն արդարության պետք է ասեմ, շատ բաներ արդեն գիտենք մենք։ Բայց այդ քայլին գնացել ենք, այդքան կրթվելը եւ սովորելը մեզ համար կարեւոր է եղել։ Երկրորդը իմ հայրն է այս ամեն ինչի հիմնադիրը հողագործության մեջ, հայրս միշտ ասել եմ շատ վատ բիզնեսմեն է, բայց ֆանտաստիկ գիտնական ֆերմեր է։ Մեզ մոտ հենց այդ հաջողությունը նրանով է, որ ես եղբայրս ու հայրս բռունցքի պես ենք։ Այսինքն մենք յուրաքանչյուրս գիտենք ով ինչ է անում ու միևնույն ժամանակ մեզ մոտ առողջ է այս ամեն ինչը։ Այդ սելի պատմության պես ամենք ստեպի մեջ չենք քաշում։ Ու յուրաքանչյուրիս գործը դասակարգված է։ Մասնագիտացել եք ամեն մեկը։ Այո, ու չենք խառնվում շատ իրար գործերի մեջ։ Շատ հետաքրքիր ընտանեկան պատմություն ունեք, որը անշուշտ նաև մեր գյուղատնտեսության ոլորտի համար կարող է օրինակ ծառայել եւ նաև մեր գյուղացիներին այսպես ազդակ տալ հողին կարճել, աշխատել հողի վրա։ Ես կուզեմ խոսենք նաև անասնապահության ոլորտի մասին, դուք այս ոլորտում նույնպես բավականին լուրջ այսպես նախագծեր ունեք, գաղափարներ ունեք։ Վերջի տարիներին հատկապես խոշոր եղջերավոր անասնագլխաքանակը նվազում է Հայաստանում։ Դա բացատրվում է տարբեր կերպ։ Մի մասով բացատրում է այն, որ կերն է թանկացել, մյուս դեպքում բացատրում է այն, որ օրինակ կաթը շատ ավելի էժան է, քան օրինակ կաթի փոշին։ Ուղղակի համացության մեջ ասեմ, որ 1 կիլոգրամ կաթի փոշի մոտ 8-9 այսպես լիտր կաթ է, եւ եթե կաթի փոշին կարելի է 1100-1200-ով
ձեռք բերել, ստացվում է, որ կաթը ընդամենը 150 դրամ պետք է լինի, օրինակ, այսինքն համեմատելի չեն, եւ այդ պայմաններում գյուղացին ուղղակի կաթը չի կարողանում թանկ գնով վաճառել։ Պարոն Պարսյան, նույն պայմաններում նաև կաթը վաճառվում է 500, 600, 700, 800 դրամ։ Այո, փաթեթավորված, այսպես խանութում, նկատի ունեք այդ տարբերակը։ Այո, դա էլ է խնդիր, իրոք մենք այսպես արտադրող, վերամշակող այս խզումը ունենք եւ այս մասով է կարող ենք խոսել, հա, դուք ինչպես եք տեսնում մեր անասնապահության ոլորտի վիճակը եւ խնդիրները։ Եկեք անկեղծ լինենք, անասնաբուծությունը Հայաստանում շատ ուժեղ ստրեսի եւ ցնցումների ենթարկվեց առաջինը Արցախը կորցնելուց հետո։ Իսկ ինչ ձևեր մեր անասնաբուծությունը 20 թվականից առաջ, հատկապես Սյունիքի եւ ոչ միայն Սյունիքի, որտեղ տարբեր մարզերից գալիս են տեղ անասնաբուծության մեծ քանակ, շատ մեծ քանակների մասներ խոսք։ Ամբողջ գործն ու հաջողությունը հիմնված էր կլիմայական գոտիների վրա, այսինքն ձմռանը անասուններին դե մի հատ հասկանանք էլի անասնաբուծության մեջ մոտավորապես ծախսի 80-90%-ը կերով է պայմանավորված ձմռան ամիսներին անասունները պահում էին Արաքսի հետ հովիտներում այն հատվածներում որտեղ նաև կարելի էր ձմեռը արոտ կազմակերպել խոտ չէին մթերում չէին գնում խոտ չէ ամռան ամիսներին արդեն ավելի լեռնային գոտիներ էին տեղափոխում արդյունքում այնպես չէ, որ այն ժամանակ անասնաբուծությունը որակով է եղել գործը, բայց այդ նույն վատ պահվածքի կորուստների եւ այլի մեջ մենք այնքան լայն հնարավորություններ ունեինք, որ բարձր եկամտաբերություն ապահովում էր, հանուն արդարության շատ բարձր եկամտաբերություն ապահովում էր։ Միևնույն ժամանակ այդ ամբողջ մեր կորցրած հողերը նաեւ հացահատիկի եւ ոչ միայն հացահատիկի, կերի հումքի, կերի արտադրության համար Հայաստանին շատ մեծ օգնություն էր։ Այսօր արդեն մենք հայտնվել ենք լրիվ ուրիշ իրավիճակում, բայց պետք է ասենք, որ այսօր նույնիսկ այս պայմաններում, այս իրավիճակում մենք էլի օգտագործում ենք 5-10%-ը մեր անասնաբուծական հնարավորությունների, այո, շատ քիչ ենք օգտագործում։ Ես հիշում եմ, միշտ այս օրինակը բերում եմ 2000-ականներին, երբ որ փոքր էի, մենք ունեինք 3 կով, մի կովը տալիս էր 7 կիլոգրամ կաթ, իդեպ վերջում միշտ ուղում են, կաթը կիլոգրամով են հաշվում, լիտրով չեն հաշվում, մեկ կովը տալիս էր 7 կիլոգրամ կաթ, մեկը տալիս էր մի վեդրո ենք ասում, այսինքն 10 կիլոգրամ, եւ ունեինք կով, որ տալիս էր 15-22 վեդրո էր տալիս։ Այսինքն նույն անասնաշենքում ապրում էին, որտեղ պայմանները խելացի անասնաշենք չէր, վատ պայմաններ էր, նույն արոտից էին օգտվում ու մնացած ամեն ինչը նույնն էր։ Իսկ ինչն էր տարբերությունը։ Տարբերությունը արդեն կենդանու եւ տեսակի մեջ էր։ Այստեղ եւս շատ լուրջ պետական մոտեցում է պետք։ Շատ լուրջ։ Այսինքն, եթե մենք ուզում ենք հաջողություն ստանանք, մենք պետք է կատարենք շատ լուրջ տոհմային աշխատանքներ։ Այսինքն, գիտեք, մեզ մոտ ինչ ձև է, ծայրահեղություն։ Այն որ ասում ենք, եթե ռաբիս չենք լսում, մի քիչ փոխենք, էլի շատ է ռաբիզը տենց կլկլոցը, ու միանգամից Բեթհովեն են միացնում։ Չէ, ծայրահեղություն է մեր մոտ։ Երբ որ sense բան է, մենք սկսում ենք արդեն ներմուծել կենդանիներ, չգիտեմ, եվրոպական, հոլանդական ինչ-որ, այս կենդանիները գալիս Հայաստան շատ թանկ իրականում, գալիս Հայաստան ու պայմաններում ինչ պետք է անեն այս կենդանիները, պետք է ստրեսի ենթարկվեն, պետք է իրանց այդ հնարավորությունների շատ քիչ մասը տան, ու մի շրջան հետո պետք է սատկեն, հիմա կասեն մեծ խոսում է, բայց ամենայն դեպս փորձի մեծ մասը դա է ցույց տվել, խոշոր ներմուծումների, իսկ մենք ինչ պետք է անենք, մենք պետք է մեր ունեցածի վրա մաքրում կատարենք ու տոհմային աշխատանքներ կատարենք, այսինքն նույն կովկասյան գորշը, որը մեր հայկականն է, որ ճիշտ է ժամանակի ընթացքում շատ է, մենք պետք է, այո, ես ուրեմն դասախոսներից մեկ ես անասնաբուծական ֆակուլտետն եմ նաև ավարտել, դասախոսներից մեկ մի քիչ այտենց տրամադրությունս լավ էր, հանուն արդարություն մի քիչ հոգու հետ էի խաղում, որ իրանք ստացել էին կովկասյան, ասի լավ, դա ինչ ցեղատեսակ եք ստացել, կաթ չի տալի։ Ու նենց ինքը հավեսով ասեց դեբիլ, որ հողը ուտում է կաթ է տալի, այդ ուրիշը որ մի կենդանին է գալուց, թե հողուտի կաթ տա։ Իրականում սրա մեջ շատ ճշմարտություն կա։ Այս ցեղատեսակները իրանք շատ դիմակայուն են, դիմացկուն են։
եւ պետք է այդ կատարել տրամախաչումներ, ճիշտ սերմնավորումներ ու այս նույն բազայի հիմքի վրա ավելի նորը ստանանք։ Սրանք եւս տարիների աշխատանք է, F1, F2 սերունդ, միջև կստանանք նորմալ խառնուրդներ, որոնք ոչ թե տարեկան կտան, չգիտեմ, այն խայտարակ ցուցանիշները, որոնք տալիս են, այլ կտան նորմալ ցուցանիշ եւ գյուղացու համար ավելի շահեկան կլինի այդ գործով զբաղվելը։ Հիմա էլի հարց, գյուղացին այդքանը կարող անի, թե չի կարող, որ շատ ուզի կարա անի, բայց դա գյուղացու գործն է։ Հանուն արդարության պետք է ասենք, որ դա պետական աշխատանքի արդյունք պետք է լինի, համակարգված քայլերի արդյունք պետք է լինի։ Մի հատ շուտ բան, ասենց արագ մի հատ անցում անենք հողագործության մեջ, մի օրինակի մասին, որ ես ասեմ, ու նորից անցնենք սրան։ Նույն Կոտայքի մարզի այդ համայնքում, հա, Արագյուղի համայնքում ես բացառապես Ծնեբեկի արտեր եմ հիմնում, քանի որ համարում եմ, որ ճիշտ է մի բանով զբաղվել, լուրջ զբաղվել կամ առնվազն մի քանի բանով, եթե մասշտաբային։ Մասնակցել եմ։ Այո, շատ կարևոր է դա, բայց ես 1 հեկտար հող Ծնեբեկի մշակություն չեմ դրել եմ այգի։ Այդ այգու մեջ չեն գտնի 3 նույն տնկիները, որոնք նույն տեսակի եւ նույն սորտի են։ Եվ այդտեղ շատ դրսում հայտնի ավելի սորտեր բերել եմ ու ստացել ենք տնկարանային տնտեսություն եւս մերն է, ստացել ենք եւ տնկել ենք այգին ու սենց համբերատար սպասում եմ երկրորդ, երրորդ տարին, այո, հասկանալու համար։ Ես օրինակ գիտեք, չէ՞ որ մեր ձեռքից արդեն ուզբեկները տանում են ծիրանը, տարել են էլի, եկեք ճիշտը խոսանք, տարել են այդ հայկական։ Իր հիմնական արտանողը Դա նորմալ է, եթե դու էշի ականջում քննածես, պետք է օգտվի դրանից, մարդ պետք է օգտվի դրանից։ Հիմա նույն ծիրանի օրինակով ասեմ, գուցե սա դառնա հեղափոխական, գուցե սա դառնա անիմաստ քայլ, բայց ես փորձում եմ։ Ես բերել եմ Հայաստան ծիրանի մի այնպիսի տեսակ, որ առաջինը չափսերով դեղցի չափ է, շատ համեղ է, հյութալի, վեգետացիան իր, այսինքն մենք այն ժամանակ ենք բերք ստանում, որ շուկան լավ վիճակում է գտնվում, այսինքն շուկայի պիկը չի, ու էլի sense շատ բաներ։ Ես մի քանի տարբեր կլիմայական գոտիներում դրել եմ ու հա, փերատար սպասում եմ։ Հասկանամ ինքը ինչ արդյունք է ունենում։ Նույնը նաև սալորին է վերաբերվում, նույնը նաև կերասին է վերաբերվում։ Այս նույն ծայրահեղությունը այդ ռաբիզի մեկը բանի, որ դասական է, այդ նույն ծայրահեղության մեջ այգեգործությունն էլ է նույնը։ Քանի դեպք ասեմ, որ դրսից առանց փորձարկում, առանց տեղայնացում անելու տնկանյութեր են բերել, տնկիներ են բերել, այստեղ տնկել են ոչ մի արդյունք չեն ստացել։ 8-րդ, 9-րդ տարին այգիները հանել են։ Կարևորը բացումը արել են շքեղ։ Հա, շատ շքեղ են արել։ Այս ամեն ինչը համախումբ է։ Ու էլի հեսա կանցնենք անասնաբուծությանը, ստե նաև պետք է լոգիստիկ կենտրոնների գործողություն։ Տեսեք, ամփոփելով հողագործությունը այդ 3 կարևոր կետերը եւ լոգիստիկ կենտրոն։ Ուզբեկստանի դուք օրինակը նշեցիք, որ կոնկրետ հաջողել է Ծիրանի պարագայում, այդ հաջողության հիմնական այսպես պատճառներից մեկը իրենց բեռնափոխադրման կազմակերպումն է։ Օրինակ, իրենց մոտ կա պետական մակարդակով սուբսիդիա օդային ճանապարհով բեռների տեղափոխման համար։ Այսինքն իրանք շատ էժան գնով կարողանում են Ուզբեկստանից իրենց բեռ հասցնել Մոսկվա եւ դառնալ շուկայում այսպես թելադրող, մրցունակ եւ այլն։ Այսինքն շատ ճիշտ եք նշում, սրանք օղակներ են։ Եթե բեռնափոխադրման լոգիստիկայի հարցը չես լուծում եւ վերի Լարսի անցակետում կարող է քո բեռը 2 շաբաթ կամ 1 շաբաթ կանգնել, ուրեմն վերջ քո գյուղատնտեսությունը։ Ես մարդ եմ, ով իրականում գիտի օդային ճանապարհի առավելությունները եւ այն եզակի եւ քիչ մարդկանցից եմ, ինչով է պայմանավորված, ես թանկ պրոդուկտ եմ ստանում։ Ծնեբեկը թանկ պրոդուկտ է։ Տնտեսապես այո, ավելի շահեկան է, երբ որ մենք արտահանում կատարում ենք ֆուրերով, հա, ցամաքով, բայց նաև նորմալ է, որ օդով ենք անում։ Մի փոքր ստեղ ուրիշ բան է, էլի, այսպես մի քիչ ավելի պակաս գումարի աջակցություն ստանում։ Երբեք եւ ոչ մի դեպքում։ Ես տեսեք ինչ, ի սկզբանե իմ լավ կողմը գիտեք որն է, որ ես իմ բիզնեսը կառուցում եմ բացառապես իմ շուկայի վրա։ Շատ օրինակ ես վերջի մի ամսվա ընթացքում, 1.5 ամսվա ընթացքում իմ ընտանիքը կարկուտից 10 միլիոն դրամի չափ վնաս է կրել։ Այսինքն Սյունիքում միայն 5 հեկտարի վրա նենց կարկուտ է եկել, որ հողի երեսին ինչ կա ջարդելուց բացի նաև քշել տարել է։
Քշել տարել է։ Ես նույնիսկ իմ այդ Facebook-յան իմ հարթակում իմ հետևոր չեմ գրել այդ մասին նույնիսկ։ Որ ինչ գրեմ, ինչա փոխվելու։ Այդքան տարի ինչա խնդիրների մասին կարծում եմ պետք է խոսել։ Ես հասկանում եմ ձեզ, բայց երբ որ ես արդեն հասել եմ նրան, հասկացել եմ նրան, որ խոսեմ, չխոսեմ մեկը, ավելի լավ է իմ հնարավորությունները, իմ հույսը կապեմ մենակ իմ հետ։ Ստեղ շատ կարևոր բան եմ ես ասում, երբ որ սկսում ենք հույսներս դնել, պարտավոր է ինձ օգնի պետությունը, այո, պարտավոր է, չի օգնում, հիմա ինչ անեմ, որ չի օգնում։ Պետք է շարունակեք ձեր գործը։ Ես հիմա ինչ անեմ, այդքան իմ ժամանակը ներվերը ծախսեմ, գամ կառավարության դեմը կանգնեմ, ասեմ ծնեբեկներս կարկուտը տարավ, 4 հոգու էլ բացատրեմ հələ ինչա ծնեբեկը։ Անկեղծ եմ ասում։ Դրա համար ավելի լավ է հանգիստ գնամ, շարունակեմ, ես նույնիսկ չեմ հայտարարել իմ Facebook-յան էջում։ Իմ հետևորդներին չեմ ասել, որ sense բան ա եղել, ներողություն 10 օր, 20 օր բերք չի լինելու։ Չեմ ասել sense բան, որովհետև իմ հնարավորությունները բացառապես ես եմ։ Իսկ ինչը վերաբերվում է մնացածին, այո, ԵՏՄՇ-կան, ինչքան է ռուսը լավն է, վատն է, զզվելի է, լավ դաշնակից է, վատ դաշնակից է, մենք պետք է մի բան հասկանանք։ Հայաստանի գյուղմթերքի 80 եւ ավել տոկոսը արտանվում է այդ երկիր։ Ցանկացած անհեռանկարային հայտարարություն, կոպիտ արտահայտություն, եսիմինչ, վերջի շահառուն դրա գյուղացին է լինելու, գյուղացու գլխին է ջարդվելու։ Ու ցավոք սրտի մենք այսքանը չենք հասկանում։ Դա լավ է, դա շատ վատ է, որ մի լարով ենք կախված, լավ է, շատ վատ է։ Այդ ամեն ինչը շատ վատ է։ Դրա համար նույնիսկ պետությունը ինչի վրա պետք է աշխատի։ Պետությունը պետք է հարթակներ, տարբեր միջոցառումներ իրականացնի մեզ հասանելի այլ շուկաներում։ Ֆանտաստիկ շուկա ունենք, արաբական շուկան։ Հասանելի շուկա է իրականում, ուղղակի ճիշտ գործողություններ չի այդտեղ իրականացվում։ Ու ֆերմերին փորձի կապի այդ շուկայի հետ։ Պետք չի ասել, որ արդեն վաղուց սովետ չի, պետությունը ոնց որ գործի մեջ չի մտնում, անելիք չունի։ Անելիք չունի, այո, համաձայն եմ գործի մեջ, բայց միջավայր ստեղծելը քո ուղիղ պարտականությունն է, ստեղծիր այդ միջավայրը։ Այսօր ես ընդ բանակցում եմ Սինգապուրում, ես պետքա 2 անգամ պետքա իմ պրոդուկտը ուղարկեմ Դուբայից էլի նորից ուրիշ օդանավից նորից գնա հասնի Սինգապուր եւ այլն։ Այստեղ բացառապես լոգիստիկան շատ ավելի թանկ է այդ կիլոմետրերի մեջ, այդ տեղափոխությունների մեջ։ Ես շատ լուրջ խոսակցություն ծանր ունեցա, ոնց որ նստեցինք խոսացինք, ասացի եկեք նույնիսկ ավելի էժան արտահանենք, որովհետեւ էկուս կարող է սաղ ծնեփակները դնենք ու սկսենք նայել ծնեփակներին։ Իսկ հիմա եթե սա ստացվի մեզ մոտ, մենք չեմ այդ ուղղության վրա շատ խոսում, օրինակ Դուբայի վրա չեմ, որովհետև դա լինելու է պատմական բան, ոչ թե ես արտահանում եմ անում, այլ խողովակ եմ ստեղծում, որովհետև Հայաստանի պատմության մեջ երբեք թարմ գյուղատնտեսական մթերք չի արտահանվել Սինգապուր։ Իսկ Սինգապուրը ի՞նչ է։ Շուկաների խաչմերուկ։ Խաչմերուկ է շուկան։ Եթե դա ինձ հաջողեք ստացվի, եթե խողովակը ես կարողացա, այգուց հոսքերը փոխելու եմ։ Ծնեբեկի տեղ արդեն ծիրան է կարամ ուղարկեմ, ամեն ինչը։ Սա է մեր խնդիրը, այդ խողովակների կառուցումն է, որը անհատի մակարդակի բան չի։ Այս մեր խնդիրներն է։ Մենք ամեն ինչից անկախ ունենք ախտորոշման խնդիր։ Անիմաստ բուժումներ ենք անում, չգիտեմ։ Ընդ Պոշկեն ցավում է, ազատապություն են բուժում, բան, լուրջ եմ ասում, հեսա մեր իրականությունը։ Վերադառնանք մեր անասնաբուծության թեմային, պարոն Դավթյան։ Ներողություն, այդտեղ դուք անասնաբուծության թեմայից մեծ շատ կարևոր բան ասեմ, կերը թանկա չի զբաղվում, չուզեցի ձեզ ընդհատեմ, ինքը այդ հավի եւ ձվի պատմության նման է։ Հիմա էլ արդեն չկա կենթանի, կերը շատ էժան։ Այո։ Սրանք չհամակարգման արդյունքներ է այս ամեն ինչը, չհամակարգելու հետևանքներ է այս ամեն։ Կենթանիների գլխականակը նվազել է եւ սպայն կերը ավելի շատ է գյուղացու մոտ եւ էժանացել է անշուշտ։ Հիմա մենք անասնապահության ոլորտում մեր հիմնական խնդիրների մասին խոսեցինք։ Պետությունը ունի մի շարք ծրագրեր, հա, այսպես տոհմային տեսակների է կարողանում պետական ծրագրերով բերել, դրա փոխհատուցում է օրինակ այդ տոհմային ցեղատեսակների արժեքը կամ խելացի անասնագումներ եւ այլ եւ այլ։ Այդ ծրագրերի արդյունավետությունը ինչպես կգնահատեք դուք,
Ձեր փորձից ելնելով ձեր նաև Ես նաև որոշակի աշխատանքներ ունեմ այդ ծրագրերը կազմելու մեջ արած, տեսեք, լավ ծրագիր է օրինակն, խելացի անասնաշենքը ասենք, բայց չպետք է խելացի անասնաշենքում մի քանի կետեր օրինակ աբսուրդ է։ Այդքան ծախս եթե անում ենք մենք պայմանների, անասնաբուծության հաջողությունը ինչ ասեցի ես ձեզ, ունենք գով, որ վատ պայմաններում, վատ արոտում 2 վեդրո կաթ էր տալիս, 2 այդ իրա չափն էր։ Այսինքն, երբ որ մենք խելացի անասնաշենքը դա պայմանների 15-20%-ն է, մաքսիմում մինչև 30%-ն է։ Ու ահռելի մեծ գումարներ ծախսվում է դրա վրա։ Խելացի անասնաշենքեր կառուցվելու վրա, այստեղ պետք է ոչ միայն պայմանականորեն այս հաջողությունը 5-6-7 օղակի հաջորդականության եւ փոխկապակցության մեջ է, չէ՞, բայց այդ մի օղակն է։ Հնարավոր չի լինելու մի օղակ։ Եթե խելացի անասնաշենք, հա, կառուցվեց, բայց ապրանքի գինը մնաց նույնը, ինչպես այստեղ հիշում եք ես ինչ ասեցի, երբեք եւ ոչ մի դեպքում իմ հույսը չեմ դնում ես պետության վրա։ Ես եթե լինեի անասնաբուծությամբ զբաղվող, աբսուրդ կլիներ այդ պայմաններում արտադրված իմ կաթը հանձնեի վատ պայմաններում պանիր արտադրողին։ Առնվազն մարդիկ, որ զբաղվում են անասնաբուծությամբ մաքուր պայմաններում, նորմալ, էկոլոգիապես մաքուր, պետք է մարդիկ փորձեն հենց ժամանակին ավելի հավասար գնալ եւ իրենք իրանց կաթը վաճառել, բրենդավորել, եթե ոչ փաթեի մա դուք կասեք, այսինքն վերամշակել։ Ոչ թեկուս, ինչ է եղել որ։ Օրինակ մեր գյուղում հաջողություն ունեին այն մարդիկ, ովքեր պահում էին 30-40 կով, ավանդական ձևի պանիր էին գցում, դրանք գցել էին կար։ Պանիր էին գցում եւ վաճառում։ Այդ մարդիկ հաջողություն ունեին։ Այսինքն, դա ինչքան աբսուրդ պետք է լինի, որ դու այդ պայմաններով կամ շատ ճիշտ պահես ու վաճառանես 120, 130, 140 դրամով հանձնես։ Իմաստ չունի այդ դեպքում։ Միանշանակ իմաստ չունի։ Հենց տես իմ ընտանիքը այդ առաջ գնալու բանը, տես այս պայդրությամբ եթե դիտարկենք զուտ 4 որպես կապիտալ, գուցե շատ ընկերություններ կապիտալով ինձ գերազանցում են, բայց ես մի բան եմ ուզում նայենք, թռիչք։ Ինչքան ժամանակում որ կետից որ կետն ենք հասնում, ինչից ինչ ենք հասնում, գործը որտեղից որտեղ ենք հասցնում։ Ու սա հենց կարևոր աշխատանքի ու մոտեցումների մեջ է։ Պարոն Դավթյան, ուզում մեր այսօրվա քննարկումը ամփոփենք նոր գաղափարներով, նոր ծրագրերով, որոնք ըստ ձեզ մրցունակ են եւ կարելի է անել Հայաստանում։ Առաջինը կասեմ, որ գյուղատնտեսությունը երիտասարդների ձեռքում է, այսինքն եթե ինչ-որ բան փոխվի, պետք է փոխի երիտասարդը։ Շատ կարճ մի բան ասեմ, մի օր միջազգային կազմակերպություններից մեկը ինձ քննարկման էր հրավիրել, որտեղ տարբեր ոլորտի մարդիկ էին նստած ու խոսում էին, որ մի քանի միլիոն դոլար ծախսվել է երիտասարդական, ուշադիր լսում եմ, ես նույնիսկ երիտասարդի համար ընկալելի չէր լինելու այդ ամեն ինչը, որ արվել էր։ Ասի կարելի է մի բան ասեմ, ասացին, եթե ես արդեմ Rolls-Royce, հետևը գրեմ հետևի պատպրեսի վրա իմ ֆրազան, որ գյուղատնտեսությունը կյանք է, մի քանի տարբեր տեղերով այդ ավտոյով գնամ, ավելի շատ երիտասարդ դրանից կմոտիվացվի, քան կմոտիվացվի ձեր այդ ծրագրերից։ Ճիշտ է, կոպիտ եղավ, նեղացան, բայց ճիշտ եմ ասել, հիմա էլ եմ ասում, ես ճիշտ եմ ասել։ Հաջողությունը բացառապես երիտասարդների մեջ է լինելու եւ երիտասարդները մի բան պետքա կոտրենք, որ հայրերին, ավակ սերնդին չդիտարկեն որպես ճիշտ գյուղատնտեսության, որպես օրինակ չվերցնեն, այլ ավելի նորարարական մոտեցումներ անեն։ Փորձարկումներ անեն, սեփական փորձը հարստացնեն, կրթվեն, նորմալ զբաղվեն, ավելի ժամանակակից զբաղվեն։ Սա շատ կարևոր բան է։ Հայաստանի վաղվա հաջողությունը գյուղատնտեսությունը, պարենային անվտանգությունը ես համարում եմ, որ բացառապես երիտասարդների ձեռքում է, երիտասարդ ֆերմերների։ Իսկ ամենաաղետը, ամենացավը խոսում ենք անասնաբուծությունից 5-րդ տարին անասնաբուծական ֆակուլտետում 0 դիմաց։ Այո, ցավոք սրտի պետք է արձանագրենք, կրթությունը այս մասով բավական հետ է մնում։ Շնորհակալ եմ պարոն Դավթյան հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ հրավերի համար։ Հարգելի հետևորդներ, այսօր խոսեցինք գյուղատնտեսության ոլորտի մասին, խնդիրների, առկա վիճակի, մեր անելիքների մասին։ Այո, Հայաստանի գյուղատնտեսության ոլորտը բավականին լավ մրցակցային առավելություններ ունի,
որոնցից ցավոք սրտի բավարար չափով չենք օգտվում։ Եվ մենք ունենք հնարավորություն համատեղելով մասնավոր, պետական եւ կրթական այս համակարգերը ստանալ ավելի զարգացած մրցունակ գյուղատնտեսություն, որը միտված կլինի դեպի արտահանումը, միտված կլինի Հայաստանում նոր որակ, նոր ստանդարտներ ապահովել նաև հենց գյուղերում։